Մեհերմը Կրտչյանը։ Արդեն 5 տարի է մեզ հետ չի։ Անկեղծ ասած, մի մարդու հետ, որ 40 տարի ավել կողք կողքի ապրել և ստեղծագործել ես, և այսօր ինքը չկա, մի զարմանալի, մի խորը կարոտ, ուզես չուզես մեջդ ծնվում է դեպի այդ մարդը։ Ժամանակ առ ժամանակ սրտի մի ուժեղ ցավով, մի ինչ-որ ծակոցով հանկարծ հիշում ես ու հասկանում, որ ինքը չկա, և մի թախից, ծանր թախից պատումը հոգիդ։ Զարմանալի արտիստ էր, մարդ, որ ծնվել էր բեմի համար, մարդ, որ եթե ոտքը դնում էր բեմ, այլևս խնդիր չուներ, այլևս հարց չուներ, ինչպես մտնել դերի մեջ, ինչպես մտնել այդ աշխարհը, ինչպես խաղալ, ինչ վիճակում էր լիներ, եթե ոտքը դրեց բեմ, Ֆրունզիկը բռնկվում էր, ինքնամոռացության աստիճանի հասնում, տրվում իր գործին, և թերևս բոլորիցս տարբերվում էր նրանով, որ բեմի վրա իրեն զգում էր երջանիկ, անսահման, անսահման։ Խաղալը նրա համար շատ մեծ հաճույք էր, շատ մեծ։ Հիմա պտի հիշեմ նրա վերջին դերը, կարապի երկ, ինչպես ասում են, հացթուղիկի։ Վերասանի կյանքում պատահում են դերեր, որոնք կենսագրական են դառնում։ Ինձ թվում է, թե այդ դերը կարծես թե նրա ապրած կյանքի տառապանքները լինեին, և ինձ թվում է, թե Մհերը, Ֆրունզիկը, ունենալով բազմաթիվ գաղափարներ, նոր դերերի, երազանքներ, այն ամենայնիվ ինքն էլ հասկանում էր, որ սա իր վերջին դերն է, և խաղում էր մի տեսակ մոլեգին, տրվելով մինչև վերջ։ Կարողանում էր, որովհետև ճշմարիտ արտիստ էր, Աստծո կամոք արտիստ էր։ Մեկումը վնաստված է։
Արի աստվածը ես կհարգեմ, բայց այս սուրվն է, իկ պարտական է ինձ իր, այո, այո, պարտական է, եմ իկ մինի աղոթե իր մեղքելուն համար. Հոր են մեղքը գործես, որդիս է, ես չգիտեի, որ հուզված եմ, հիմա, որ հանկարծ մտածեցի, ոչ թե մտածեցի, այլ ինչ-որ մի բան խեղդում է ինձ, որ մի բան ասեմ, դա այն է, որ ես իմ հուսահատությունը, որ ես անընդհատ ունենում եմ, ես որ գալիս էի արտասահմանից, մտածում էի, թե գնում եմ ինչ անեմ, ում դեմ կռվեմ, արվեստը կռիվ է, պայքար է, ով է համախոհը, ուրա, ում հետ պիտի ես կռվեմ, բայց այսօր ես ապշիցի մի բանի վրա, որը որ ինձ համար գյուտ էր, Յուսոսը, Խորենը, Յուսը, դուք, Պապազյանը, Հրաչյան, Ավետը, որ գնում էին, նրանք իրենց հանդիսականիներ են ընտանում, չկան են մետնիկյանները, են ինտիլիգենցիան է, որ կան, մերնում են, հետը գնում են, գալիս է ուրիս հանդիսատես, դարը վերջանում է, և պետք է, որ վերադարձնենք մեր արմատները, որ ասում են իշտենք, այդ է եղել իմ ամբոշ երազը, որ ես էլ եմ ուզում թատրոն ստեղծել։
ամնարա։ Իսկ խեղջ պոպոնը երկու հոր է կեսի գպնրեր, ամեն ամջում գպնրեր, դշբախտ էր խեղջ։ Իսկ տուն դանիքի գադույի հետ կև գվեիր, ոդարիմա թապարագան անցորդի մհետ, սելային այդ դանիքի գադուն կուպոն պոնեն ավել ինչ ուներ։ Ոչինչ։ Հավադում ոչինչ կսի այս, բայց այս լիրպը, եթե խոսիր կիտնար, եթե իր խեղջ պոնպոնի վրա չխղջար, պիտի սեր այն ավելի գեղեցիկը։ Բայց ինչ կնշանակ է գեղեցիկ, ինչ այդ տարբերությունը մեկը մյուս են, բոլոր չինացիները իրարու նման են, բոլոր սևամորդները իրարու գնմանի, և եթե արյուսները նավաստակներ են ավելի զորեղ են, պատճարևով եք նավաստակները աչքնելով արյուսները եդերեն վասեն։ Հավասերը, հապակենք շանքը, ինչ լիր, այդ ես դեսավ, դեսավ իրամուսնու գաթի բնագը, գեր, գեր իրեն հաճույքը բաճանես, գեր, սելային, կու այդ տանիքի հովիվըդ, գիշերները գարդը նարդեսնելու համար կնած ես թե ոչ, և եթե թուր էր թայիր, իր պուրը բիդի մալեն, եթե հացագործուն լար, ուրեմն ինչու վերան արսար, անոտեցար ու մսեցար,